Երևանի կենտրոնը դարձնում են անհասանելի շատ շատերի համար։ Սիրելի արենակիցներ, Մայր Հայաստան դաշինքը իր ավականիների միջոցով դուրս գալով փողոց առաջարկում է ձեզ մեր կանգնել սեփական իրավունքներին, ինչպես նաև իրազեկվել փոխասեն տեղեկատվություն, որ դուք հերթական անգամ հապված եք, ձեզ ստել են։ Ի դժգոհություն քաղաքային իշխանությունների կողմից կայացված որոշումների, Երևանի ավականում Մայր Հայաստան խմբակցության անդամները բողոքի ակցիա էին իրականացրել։ Երևանի իշխանությունները քաղաքացիական պայմանագիր հանրապետություն կոալիցիան որոշել են կտրուկ թանկացնել մի շարք տեղական տուրքեր եւ վճարներ։ Այս տոտալ համատարած թանկացումները իսկական ամանորյա ձմեռպապիկի նվեր են երևանցիների համար, բացի այն, որ ընտրություններից վառացյորեն 2 օր առաջ անց Արցախում սկսվեց պատերազմ եւ Արցախը հայաթափվեց, դեռ մի բան էլ, մի քանի ամիս անց արդեն գործող իշխանությունները վերջնականապես ցույց տվեցին իրենց խայտառակ իրական դեմքը, որ այս օր ասում են ժողովրդը թալամի մարտերիալ չի, դուգանքի մարտերիալ չի, իրենք օրենքի անվան տակ պատրաստվում են մտնել երևանցիների գրպանը, և այս կարմիր կետագծերի վերաբերյալ, և տեղական տուրքերի ու հարկերի վերաբերյալ, և օրինակի համար ասենք մասնավոր գերեզմանատաների վերաբերյալ, և ստորգետնյա ավտոկայանատերիների վերաբերյալ։ Ավականու խոսքով Մայր Հայաստանն իր առջև նպատակ է դրել երևանցիների հետ հանդիպումներում փորձել հանրային մթնոլորտ գեներացնել կանխելու համար այն թանկացումները, որոնք իշխանությունները դեկտեմբերի 26-ի ավականու նիստի օրակարգ են բերելու։ Մենք ուզում ենք առաջնորդի մարդկանց իրազեկել մեկ, և կամ այսպիսի պարզ ճշմարտություն, այս պահին ոչ իշխանական ֆրակցիաների ունեցած միակ գործիքը քվորում չապահովելն է։ Մենք փորձելու ենք կիրառել այդ գործիքը, և այդ ուղղությամբ է նաև մեր նպատակային աշխատանքը, սակայն եթե մենք դեկտեմբերի 26-ի առավոտյան չունենանք այդ պատկերը, որ կա 3 խմբակցությունների բոյկոտ, Մայր Հայաստանը տեղումնիստերի դահլիճում է ամբողջովին պարզաբանելու և տորպեդահարելու այդ նախագծերը, որոնք միտված են ուղղակի մտնել Երևանցու գրպանը, այդպես էլ ոչ մի լուծում չտա տրանսպորտային խնդիրների։ Սուկյասյանը նկատում է, իշխանություններն ամեն ինչ անում են, որ Երևանը դարձնեն իրենց քմահաճույքների էպիկենտրոնը։ Ավականին համոզված են, նույն ախորժակ իշխանություններն ունեն նաև հանրապետության տարբեր մարզերի ու համայնքների նկատմամբ, ինչի ապացույց է նրանց վերաբերմունքն է տեղական ինքնակառավարման մարմինների հանդեպ։ Կարծում եմ նաև Երևանում կրած այս անհաջողությունն է նաև պատճառը, որ նրանց դրդել է բոլոր դիմերում, խոշոր հատկապես դիմերում, գնալ այդպես տոտալ ճնշումների միջոցով իշխանությունը զախտելուն, որը ես կարծում եմ ոչ մի լավ բանը չի հանգեցնելու իրենց համար, և տեղերում իրենց համապետական ընտրությունների ժամանակ քվետված մեր մարզերի բնակիչները համոզվելու են, որ իսկ իշխանությունները չեն ընկրկում հանուն իշխանության բիրտուշ կիրառել նաև տեղերում։ Խոսքը միայն տխրահրճակ կարմիր կետագծերով առանձնացված ավտոկայանատեղիների ավելի քան 13 անգամ թանկացման մասին չէ։ Ֆինանսական բեռն ուզում ավելացնել փոքր ու միջին բիզնեսի տարբեր տեսակների վրա։ Խնդիրը զուտ Երևան ինչի վերաբերում, Երևանը նաև դրա ինդիկատորն է, այստեղ գեներացված է մեր ազգաբնակչության զգալի մասը, բիզնես շարժը, ֆինանսական շարժը, հետևաբար այս իշխանությունների հետ տիրախավորումը Երևանի, գալիս է հերթական անգամ այս ամանորյա օրերին ինձ ցույց տնելու, որ գործ ունենք ոչ թալանին ասելով իշխանության եկավ մի խմբակի հետ, ով օրինականացրել է, այսպես ասած, թալանը, և մեր կարգախոսն է, որ ոչ թալանին, սա նշանակում է երևանցիների գրպանին ուղի խփել, հաշվել մարդկանց եկամուտները և փորձել դրանով համալրել քաղաքային բյուջեն, որպես իրենք պարգևավճարներ բաժանեն, մեր կանձից կատարվող գնումներով իրենց մոտիկների սպայաներին հարստացնեն, պարզ է, ինչպես կասեր հայտնի դասականը, թալանը պոզով պոչով չի լինում։ Բոյկոտին կմիանան արդյոք ավականում մյուս խմբակցությունները, Սուկյասյանը համարում է հնարավոր։ Մայր Հայաստանի իրազեկման ու բողոքի ակցիաները մայրաքաղաքի տարբեր հատվածներում կշարունակվեն և կիրականացվեն մինչև շաբաթվա վերջ։ Նարնե Ղուկասյան, Երկիրն Այսօր։